Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Ալեք և Մարի Մանուկյաններ թանգարան գանձատանը Սուրբ Հակոբ Մծմնա Հայրապետից մի քանի մասունք է պահվում։ Սրբի մասունքներից բաժին է հասել քրիստոնեական այլ եկեղեցիներին ևս։ Սուրբ Հակոբ Մծմնեցի Հայրապետը մեր եկեղեցու սիրելի և ժողովրդականություն վայելող սուրբերից մեկն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Սուրբ Հակոբի նշխարները անփոփոխ մի քանի մասունքարաններ են պահվում՝ խաչի տեսքով և աչի տեսքով։ Աչաձև մասունքարանում ամփոփված է Հակոբ Մծմնեցու ճկույթը։ Մասունքարանը, ինչպես նաև մի շարք արժեքավոր ձեռագրեր, ցեղասպանությունից առաջ լիմ և կտուց անապատներից Հովհաննես Վարդապետի ջանքերով փոխադրվել են Էջմիածին, ասում է հայր ասողիկը։ Գանձատանը պահվող Նոյան Տապանի մասունքը ևս Սուրբ Հակոբ Մծմնեցու անվան հետ է կապվում։ Ինչպես վկայում է Սուրբ Հակոբի վարքաբանությունը, Մծմին քաղաքի որոշ հատվածներում և շրջակայքում բնակվող քրիստոնյաները թերահավատ են Աստվածաշնչյան որոշ պատմական դրվագների առնչությամբ, որոնցից մեկն էլ համաշխարհային ջրհեղեղի պատմություններ, և նա փարատելու համար քրիստոնյա ժողովրդի այդ կասկածները, որոնք նմանվել էին Թովմաս Առաքյալին, որոնք ցանկանում էին շոշափել տապանի կտորը, ուխտ է անում և ճանապարհ է բռնում դեպի սրբազան Արարատ լեռը, և այնտեղից բերում է Նոյան Տապանի մասունքը, որով կատարվում են հրաշքներ, որը միառժամանակ պահվում է Մծմին քաղաքում, և այնուհետև փոխադրվում մեծ հայքի թագավորության տարածքում գտնվող վանքեր, հանգրվանում այրի վանքում, գեղարդավանքում, և հետո 18-րդ դարի վերջավորության փոխադրվում և մինչ օրս պահվում Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Ամեն տարի Սուրբ Հակոբ Մծմնա Հայրապետի հիշատակության օրը ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ Էջմիածնից հանվում են սրբի մասունքները և տարվում նրա անունը կրող եկեղեցիներ, հավատացյալ քրիստոնյաներին օրհնություն բաշխելու համար։ Հենց Արարատի լանջին Սուրբ Հակոբի վանքն է Ակոռի գյուղում, որը դժբախտաբար երկրաշարժից խոնարհվեց։ Մերօրյա թերահավատների համար հրաշալի առիթ է գալու, տեսնելու և իրենց հավատքի մեջ վերահաստատվելու Սուրբ Հակոբի բարեխոսությամբ և Սուրբ Հակոբի կյանքի օրինակելի ներգործությամբ։ Դեկտեմբերի 12-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին ոգեկոչում է Սուրբ Հակոբ Մծմնեցու հիշատակը։ Առավոտյան պատարագ կմատուցվի սրբի անունը կրող եկեղեցիներում։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։